Նախատեսված էր մոտ 120 միլիարդ, բայց ծախսել են 146 միլիարդ դրամ։ Առողջապահության նախարարությունը անցած տարվա ընթացքում ծախսել է նախատեսածից շատ գումար։ Նախարարի դիտարկմամբ հիմնական ծախսերից մեկը եղել է այն, որ կոവിഡ്ի բուժման համար նախատեսված ծախսեր, ի սկզբանե չկային։ Փողը տարվա ընթացքում հատկացվել է պահուստային ֆոնդից։ 2022 թվականին դեռ կոവിഡ്ի ծախսերը շարունակվել են եւ նշված որ դրանք մասշտաբես պահանջվել են պետական պահուստից, որովհետեւ դժվար է կանխատեսել celle թե ինչ տարեկան ծախս կունենանք կոവിഡ്-ի պատճառով 2023 թվականին մենք արդեն իսկ բավական նվազ տեմպերով ենք մտել տարի եւ նախնական հաշվարկած այսպես գնահատողական հաշվարկի հիմա վրա հատկացված գումարները մեր ուրեմն ընդհանուր հաշվարկների արդյունքում պակասացվեցին Անահի Տավանեսյանի խոսքով անցած տարի իրականացվել է 51 միլիոն ար. Գլխավոր նպատակներից մեկը եղել է մոր ու մանկան առողջության պահ մТР արդյունքում ոչ միայն 1 տարեկանում, ոչ միայն 5 տարեկան երեխաների մահվան դեպքերը հայաստանում աճած տարի պակասել են։ ոչ միայն 1 տարեկաններինը 22 թվականին կազմել է 6 ու 7 պրոմիլ, եւ ոչ միայն 5 տարեկանիներինը 7 ու 5։ Ավանեսյանի տվյալով հայաստանում պակասել են նաեւ մարիական մահացության դեպքերը։ 2022-ին մեր երկրում գրանցվել է մարիական մահացության 8 դեպք։ Արփիմ Ուրադյան, Ժամլի Ռադկան։